Swift, Roulette, Vivaro, Havacek, Hachuki Hamash. Սանրա հա վիճակը։ Հա, առաջին տարի։ Օ, հեսա ցես գլխի տեղը։ Ջայլա, չէ՞։ Ջայլա, այսպես ջայլա, համընկնող ան բարո։ Տովին։ Եթե դու ճամփի վրա ես, ասում եմ մի քիչ վերև է, այո։ Բան չկա, չէ՞, արգելակում տեղը չկա։ Չէ, չէ, ոշտակից բան չկա։ Եթաքնի չէ եկա ավտո